Ես ոչ մի բանից չեմ օգտվում, իմ երեխաները ավտոմեքենան ունին, չեմ թողնում, որ նույնիսկ Ադրբեջանի կամ Թուրքիայի արտադրանքի շոր հագնի։ Ինչ մնաց բենզինից օգտվի։ Ինչ էժան է, ծախվենք։ Ադրբեջանցին մեզ ինչ բարեկամ, թշնամին ինչ բարեկամ, հարևանը թշնամի է, քեզ ինչ բարեկամ։ Եթե թշնամի, ուրեմն թշնամի։ 15 թվից կանք, եղեռնից ինչ բարեկամ, թուրքը ինչ բարեկամ, երի թուրքերն են մտել մեր կանանց ու երեխեքի վզերը կտրել, ինչ բարեկամ, թշնամին ինչ բարեկամ, երբեք չի լինի։ Անձամբ ես ադրբեջանցու հետ չեմ ապրել, կամ ես կմեռնեմ, կամ ինքը։ Դեմ եմ, այսինքն կողմը ո՞րն է։ Համաձայն չեմ։ Կարող է ադրբեջանցիները մեզ մի բանում գտել, գաստեղ տրակինք մեռնենք։ Լսեք, ես Ղարաբաղից եմ եկել եւ հիմա որ ես ասեմ ինչ եմ մտածում, ինձ 5 տարի տալու են։ Դուք ուզում եք, որ ինձ ձերբակալեն, Չէ, չէ, չէ։ բայց դուք պատկերացրեցիք ես ինչ եմ մտածում այդ ադրբեջանական այդ բենզինին, դուք գիտեք, որ մենք պլակադում նստած Ադրբեջանից մի կող չենք վերցրել, մի հաց չենք վերցրել։ Շունը լավ բան է, բայց որ բաց ես թողնում, կծում է։ Շան դեմ պետք է փայտ լինի ձեռքիդ։ Որ փայտը կա ձեռքիդ, որ կարողանում ես իրեն իրա տեղը ցույց տաս, կարաս, հա։ Բայց այդ փայտը ձեռքից պետք չի հետ դնել էլի եւ մեջքով կանգնել ադրբեջանցու, թուրքին էլ։ Դա բոլորը գիտեն։ Կլասիկան է ասում, որ թուրքին, ադրբեջանցին էլ թուրքի, ջանեցն էլ թուրքին փոքր եղբայրն է, էլի։ Ավելի ագրեսիվ, ավելի ակտիվ։ Շատ վատ եմ նայում այդ ադրբեջանական էժան, մի խոսք կա, էժան մսի չգիտեմ ինչը չի ուտվում է, այդ էժանը որ բերում են, անունը էժան են դրել։ Իրոք մենտալիտետ է, ազգի մտածողություն է, ավել լավ է, ես իմ թանկը առնեմ, քան ուրիշի էժանը։ Թող մեր մոտ այդ թանկը, թանկ, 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 վաղը կէժանանա։ Ոչ թե ուրիշից բերենք, մեր մոտ էլ ոչ մի բան չզարգանա։